ստեղծման գլխավոր հովանավորն է Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել եւ ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start։ Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի եւ Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ։ Խմբակային, անհատական, երկու լեզվով եւ հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz Magnishi ավտոմեքենաներով։ Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Քեշուա Armenia։ Յուրախություն բոլոր ակտիվ սպորտի սիրահարներին ներկայացնում է այսուհետ ֆրանսիական համաշխարհային ճանաչում ունեցող Քեշուա եւ Սոլոնյակ ապրանքանիշների ողջ տեսականին արդեն Հայաստանում։ Քեշուա Armenia։ Հասցե Օրենացի 165/2 Metax Gold-ի հարևանությամբ։ Մանրամասների համար 091-20-17-04 Քեշուա Armenia։ Անիվների աշխարհ։ Ժամանակն է ձեռք բերել որակյալ ձմեռային անվադողեր, որպեսզի չհայտնվեք նման իրավիճակներում։ Գոֆորմ, Տոյո, Մարշալ, Յոկոհամա, Դանլոփ։ Անիվների աշխարհում դուք կարող եք ձեռք բերել անվահեցերի լայն տեսականի եւ անվադողեր ցանկացած եղանակային պայմանների համար։ Ճապոնական Դանլոփ անվադողերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անիվների աշխարհ։ Հասցեներ Նարդոսի 80 եւ Արգավանդից դեպի Օթանավակայան տանող ճանապարհին։ Անիվների աշխարհ։ Ողջույն, Ավտոդրայվը կրկին եթերում է եւ մենք ուրախ ենք, որ հանդիպել ենք հենց այստեղ։ Իսկ այս անգամ մենք գտնվում ենք Արագածոտնի մարզում։ Քիչ հետո պարզ կլինի, թե ինչ մրցության ենք ականատես լինելու այսօր։ Այսօր Արագածոտնի մարզի Աղցկ գյուղից տեղեր տանող ճանապարից առանձնացվել է մրցութային մի հատված Հայաստանի 2016 թվականի Լեռնային մրցավազքի մրցուղին։ Այստեղ են հավաքվել Հայաստանի լավագույն արշավորդները, ովքեր բաց չեն թողնում ոչ մի նմանատիպ միջոցառում։ Ընդհանրապես ավտոսպորտի ցանկացած մրցաձև իր առանձնահատկություններն ու գեղեցկությունն ունի։ Լեռնային մրցավազքը այդ առումով բացառություն չէ եւ դիտարժանության տեսակետից չի զիջում մյուս մրցաձևերին, մանավանդ երբ արշավորդները հմուտ եւ արեստավարժ վարորդներ են։ Ինչևէ, ձեր համբերությունը չեմ չարաշահի։ Միանգամից անցնենք բուն մրցությանը։ Բրիֆինգի ժամանակ մրցության գլխավոր մրցավար պարոն Գուրգեն Սեֆիլյանը հանգամանալիս ներկայացնում է մրցության կանոնները, ինչից հետո ամեն ինչ պատրաստ է մրցությունը սկսելու համար։ Ինչպես գիտեք, հաշվարկային մրցելույթներից առաջ արշավորդներին տրվում է փորձնական վազքի հնարավորություն։ Դա կատարվում է այն նպատակով, որպեսզի արշավորդները ծանոթանան մրցողու յուրահատկություններին։ Եվ այսպես տրվում է 2016 թվականի Լեռնային մրցավազքի երկրորդ փուլի մեկնարկը։ Մեկնարկում է Լեռնային տարբեր մրցությունների մասնակից եւ հաղթող Վարդան Մկրճյանը։ Նա մրցում է բացարձակ դասում։ Ավտոմեքենաները բաժանված են երկու դասերի՝ մինչև 1.6 լիտր ծավալով ուժային ագրեգատով ավտոմեքենաների դաս եւ բացարձակ դաս, որի համար սահմանափակումներ չկա։ Բականը անցնում է ևս մեկ շրջադարձ։ Սակարծես վերջինն է։ Ահա եւ վերջ։ Վարդանը վերջնագիծը հատում է 3:35.03 վարկյանում։ Այժմ մեկնարկում է Արսեն Մանուկյանը։ Արսենը ևս բազմիցս մասնակցություն է ունեցել նմանատիպ պոզիցիոններին։ Նա ևս մրցում է բացարձակ դասում։ Ընդհանուր առմամբ երկու դասերի միջև ընդմիջում չի հայտարարվում։
Բոլոր մասնակիցները մեկնարկում են հերթով որոշ պարբերականությամբ։ Սա արգում է այն բանի համար, որպեսզի մրցուղու վրա խցանում չառաջանա։ Հերթական շրջադարձը։ Սենը ավարտում է իր մրցելույթը։ Նրա վերջնական արդյունքն է 3 րոպե 37.9 վայրկյան։ Հերթական մեկնարկը, այս անգամ մեկնարկի մոտ է Լյուդվիգ Գերմազյանը։ Նա հանդես է գալիս ընկերոջ Արմեն Բոյաջյանի հետ։ Ընդհանրապես այս ընկերները անբաժան են։ Նրանց միասին կարելի է տեսնել ցանկացած մրցության ժամանակ։ Բացառություն են թերևս միայն դրակ մրցությունները, որոնց ժամանակ նրանք երբեմն հանդես են գալիս որպես մրցակիցներ։ Իդեպ Լյուդվիգ Գերմազյանի և նրա բոլոր մարզական ընկերների անունից, ինչու՞ չէ նաև մեր անունից, խորին շնորհակալություն ենք հայտնում Բյուրականի համայնքի ղեկավար Զարզան Բաբայանին մրցությանը աջակցելու համար։ Լյուդվիգը հմտորեն անցնում է հերթական շրջադարձը։ Ահա և վերջնագից, արդյունքը 3 րոպե 49.87 վայրկյան։ Հաջորդը մեկնարկում է Արթուր Հարությունյանը։ Ընդհանուր առմամբ Արթուրը ամեն հաջորդ մրցությանը բարելավում է իր արդյունքները։ Սա իհարկե ուրախալի փաստ է։ Հմտորեն անցնում է հերթական շրջադարձը։ Եվս մեկ շրջադարձ և վերջնագից, Արթուրի արդյունքն է 3 րոպե 51.38 վայրկյան։ Արթուրին հաջորդում է Անդրանիկ Հարությունյանը, իդեպ Անդրանիկը բացի այն, որ Արթուրի հայրն է, նաև նրա ուսուցիչն է։ Այժմ տեսնենք ինչպիսի արդյունք են գրանցում հայր և որդի Հարությունյանները։ Կտրուկ անցնում է հաջորդ բոլորանը։
վերջին շրջադարձը։ Անդրանիկը հատում է վերջնագիծը 3 րոպե 51.22 վայրկյան ցուցանիշով։ Այ քեզ բան, գրեթե նույն ցուցանիշը, ինչ Արթուրինն է։ Մրցույթին դրամադրվում է Կարեն Գրիգորյանի։ Կարենը արագ մետրում է առաջ։ Կարենն անցնում է շրջադարձը շրջադարձի հետևից։ Հերթական բոլորանը ևս հետևում է։ Կարեն Գրիգորյանը կարծես որոշ չափով զիջում է մրցակիցներին։ Կարենն ավարտում է մրցելույթը 4:17.93 վայրկյան ցուցանիշով։ Հերթական մեկնարկը մրցու վրա է Սերգեյ Տանդոևը։ Սերգեյը ևս ծանոթ է մեր մշտական հերոստատիտողին լեռնային մրցություններից։ Սերգեյը, ինչպես մեր մյուս արշավորդները, մարտական է տրամադրված։ Մնում է միայն ավտոմեքենայի հնարավորությունները բավարարեն արժանի մրցակցություն ապահովելու համար։ Հերթական բոլորանը։ Սերգեյն ավարտում է մրցելույթը 4:26.48 վայրկյան ցուցանիշով։ Այժմ մեկնարկում է Էդուարդ Եղյանը։ Ինչպես միշտ, նա այս անգամ ևս հանդես է գալիս մոդիֆիկացված VAZ-21011 ավտոմեքենայով։ Էդուարդը անցնում է հաջորդ շրջադարձը։ Ընդհանուր առմամբ Էդուարդի ընթացքից տպավորությունը բավական լավն է, սակայն վերջնական արդյունքները ցույց կտան, թե նա ինչ հավակնություններ ունի։ Եվս մեկը հետևում է։ Ահա և վերջնագիծը։ Էդուարդի արդյունքն է 4:22.75 վայրկյան։ Հերթական մեկնարկը։ Հայկ Պետրոսյանն է մրցողի վրա։ Մեկնարկը տրված է։ Հայկը բավական լավ է ընթանում։
Ահա, այս միջադեպի պատճառով ցավոք Հայկը վերջնագից չհասավ։ Արի ցածարա, ճարի դեմից քաշենք, առաշտանին ճիշտ է, որտեղ է քնի հանկիս տեղնի։ Հաստատ կատրոս։ Ախրես դերս կատրոս։ Գնեմ գետին ապրել։ Քեզ բանջի։ Հələ կանի ապեր։ Վարամ ջան, մի ոպե կգես, այստից գցեմ։ Ռադատի ուզի։ Ռադատից գցեմ։ Ես սովորոդի գա թռա ջոգեցի քիթը կախեց ու ասաց գլգլ ու չկարացար որ պայման արդեն ես դեմիակը թողեցի ստորնա նայեք տղեկ ստորնա դեմիակը քիչում խաշե հետո արի գնա հանգի գնա ջոր արելի տար տակ Հայկին հաջորդում է Հրաչ Աբրահամյանը, Հրաչը կտրուկ նետվում է առաջ։ Հրաչը նույնպես արժանանում է Հայկի բախտին և դուրս մնում մրցությունից։ Եվ այսպես ավարտվում են 2016 թվականի Լեռնային մրցավազքի մրցելույթները։ Ցավոք երկու արշավոր չկարողացան ավարտել իրենց ելույթները և դուրս մնացին մրցությունից։ Իսկ այժմ մրցանակակիրները։ Առաջին դասի մրցանակակիրներն են։ Երրորդ տեղ Արթուր Հարությունյան, երկրորդ տեղ Անդրանիկ Հարությունյան, առաջին տեղ Լյուդվիգ Երմազյան, Արմեն Բոյաջյան, բացարձակ դաս, երրորդ տեղ Լյուդվիգ Երմազյան, Արմեն Բոյաջյան, երկրորդ տեղ Արսեն Մանուկյան, առաջին տեղ Վարդան Մկրտչյան, շնորհավորում ենք բոլոր մասնակիցներին և մրցանակակիրներին, մաղթում ենք նրանց նոր մարզական հաջողություններ, իսկ մեզ մնում է միայն հրաժեշտ տալ ձեզ։ Առաջիկայում մենք դեռ առիթ կունենանք հանդիպելու։ Ուզում եմ հույս հայտնել, որ մեր յուրաքանչյուր հաղորդում կլինի սպասված հյուր ձեր տանը։ Միայն ուզում եմ հիշեցնել, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել մեր պաշտոնական կայքում www.autodrive.am հասցեով։ Առողջ եղեք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Mobile Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։
Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել և ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start։ Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի և Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ։ Խմբակային, անհատական, երկու լեզվով և հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz մակնիշի ավտոմեքենաներով։ Mobil Start, սկսենք երթևեկել անվտանգ։ Քեշուա Արմենիա, յուրախություն բոլոր ակտիվ սպորտի սիրահարներին ներկայացնում է այսուհետ ֆրանսիական համաշխարհային ճանաչում ունեցող Քեշուա և Սոլոնյակ ապրանքանիշների ողջ տեսականին արդեն Հայաստանում։ Քեշուա Արմենիա, հասցե Խորենացի 165/2 Metax Gold-ի հարևանությամբ։ Մանրամասների համար 091-20-17-04 Քեշուա Արմենիա։ Անիվների աշխարհ։ Ժամանակն է ձեռք բերել որակյալ ձմեռային անվադողեր, որպեսզի չհայտնվեք նման իրավիճակներում։ GoForm, Toyo, Marshall, Yokohama, Dunlop. Անիվների աշխարհում դուք կարող եք ձեռք բերել անվահեցերի լայն տեսականի և անվադողեր ցանկացած եղանակային պայմանների համար։ Ճապոնական Dunlop անվադողերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անիվների աշխարհ։ Հասցեներ Նարդոսի 80 և Արգավանդից դեպի օթանավակայան տանող ճանապարհին։ Անիվների աշխարհ։